Ջրհեղեղից տուժածները փոխհատուցում կստանան։ Շահառու են համարվում այն անձինք, որոնք անշարժ գույքի նկատմամբ ունեն սեփականության իրավունք։ Փոխհատուցման ենթակա են բազմաբնակարան շենքերի ու սեփական տների կենցաղային առաջնային գույքի վնասները։ Առաջնային կենցաղային գույքի գնման համար յուրաքանչյուր բնակարանի հաշվով կտրամադրվի 1.200.000 դրամ անշարժ գույքի կորստի դեպքում կամ առավել տուժած բնակավայրերում և 800.000 դրամ մյուս բնակավայրերում։ Բոլոր դեպքերում աջակցությունը կփոխանցվի շահառուների բանկային հաշվին։ Աջակցության առնվազն 60%-ը կօգտագործվի անկախիկ եղանակով։ Քարտի վճարումը կհամարվի անկախիկ վճարում։ Մյուս 40%-ը կարող է կանխիկացվել։ Նախարարը մանրամասնում է, թե ինչպես կհաշվառվի վնասը։ Եթե օրինակ վնասված բնակարանը եղել է 50 քառակուսի մետր, առավել տուժած բնակավայրերում հատկացման առավելագույն չափը կլինի 3 միլիոն դրամ, այսինքն 60.000 անգամ 50 քառակուսի մետր։ Նոր օգման համար սրան գումարած 1.200.000 դրամ առաջնային կենցաղային գույքի գնման համար։ Մյուս բնակավայրերում նույն 50 քառակուսի մետր բնակարանի վնասի դիմաց կհատկացվի 2 միլիոն + 800.000 դրամ կենցաղային գույքի համար։ Ավետի գոտում ունենք և տարբերակում ենք մի քանի կատեգորիա։ Առաջինը, որ բնակարանը, այստեղ մենք խոսում ենք բնակարանների մասին, չէ՞ այս փուլում, այսինքն առանձնատն, այսինքն բնակելի հատվածի մասին ենք խոսում։ Դեպք մեկ, երբ որ ջրհեղեղը մարդ տունը քանդել է, այսինքն չկա այդ տունը վերականգնման մասին պիտի լինի խոսքը, այս դեպքում մենք ասում ենք տալիս ենք բնակարանի գնման վկայագիր, որպեսզի մարդիկ բնակարան ձեռք բերեն։ Բնակարանի գնման վկայագրի արժեքը կորոշվի այն ժամանակ, երբ կադաստրի կոմիտեից կստանան հստակ տեղեկություն։ 16 բնակարան և 2 առանձնատուն կա, որոնց կտրամադրվի գնման վկայագիր։ Ջրհեղեղից տուժել է 9 համայնք 39 բնակավայրով։ Հավելյա Լոռու և Տավուշի մարզերում տուժած 250 ընտանիքի յուրաքանչյուր անդամի կտրամադրվի 40-60.000 դրամ։ Հեղեղումներից զոհված 4 անձանց ընտանիքները կստանան 1 միլիոնական դրամաջակցություն։ Եթե ընտանիքը գտնվում է, ապրում է աղետի գոտում, այդ 1 միլիոն դրամը կգումարվի նախկինին, եթե աղետի գոտում չի մնակվում, անկախ ուղիղ այդ աջակցությունը կտրամադրվի։ Փաշինյանն ուզում է գործընթացը կազմակերպվի այնպես, որ մարդկանց քաշքշուկի մեջ չգցեն, այս ու այն կողմ չտանեն։ Չզեկուցվող փաթեթում կառավարությունն ընդունեց անհետ կորածին ծառայողների ընտանիքներին դրամական աջակցություն տրամադրելու որոշումը։ 23 անհետ կորածների ընտանիքները 300.000-ական դրամ կստանան մինչև օգոստոս։ Որոշումը պարբերաբար երկարաձգվել է, նախորդ ժամկետը լրանում էր հուլիսի 1-ին։ 2.5 միլիարդ դրամ էլ հատկացվեց Երևանի փողոցների ասֆալտապատմանը։ Փաշինյանը հերթով թվարկում է այն փողոցները, որտեղ կկատարվեն նորոգման աշխատանքները։ Չարենց, Նարդոս, Վարդանանց փողոց, Տիգրան Մեծ, ընդհանուր առմամբ 18.765 քառակուսի մետր, Ամիրյան փողոցում են իրականացնելու, մինչև Հանրապետության հրապարակից մինչև Սարյան փողոցի խաչմերով կելի 18.000 քառակուսի մետր։ Վարչապետը կաբինետին հիշեցնում է, որ 5 տարի քննարկել են ու վերջապես պարզել, թե ինչպես տարբերել կաթից պատրաստված թթվասերը կաթից չպատրաստվածից։ Գիտեք, որ երկար ժամանակ մենք այս խնդրի հետ առնչվում ենք, որ նա խնդրեմ է։ Մենք գնում ենք և մենք գիտենք բոլորս, որ մենք գնում ենք հանուտ և ձեռք ենք բերում ապրանք, որի վրա գրված է թթվասեր։ Իհարկե մենք ի սկզբանե բարձրացրել ենք, հարցեքեք, նայենք այս ապրանքի մեջ ինչ է։ Հետո պարզվել է, որ թթվասեր մակնշման ապրանքների մի հսկա մասի մեջ կամ կաթը շատ քիչ է, կամ առնվազն շատ մեծ չափով խառնուրդներ են օգտագործվում։ Փաշինյանը նկատում է, հիմա մեծ տարածում ունի կաթնային յուղի փոխարինիչով կաթնամթերքի վաճառքը, չի ասում, որ դա վտանգավոր է, բայց կան մարդիկ, որ ուզում են չէ գնել արդար թթվասեր։ Պետությունը լուծում է գտել խանութներում բնական կաթնամթերքը կդրվի կանաչ, իսկ կաթնային փոխարինիչովը նարնջագույն դարակաշարում։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։